Թող մեր Տերը օգնական լինի, որ ամեն բան իր անունով խոսի։ Թող վիրանս փակի։ Ուրեմ Կիրակի, կարմիր Կիրակին այնպես ստացվեց, որ ես մի քիչ շուտ եկա, եկեղեցից եկա, մի քիչ շուտ եկա ու տեսա, որ Լևոն եղբայրն էլ եկավ, մենակ էր։ Ասեցի Լևոն եղբայր օգնելու բան կա, ասեց, հա, այդ դուրսը պտի ավլենք։ Ես էլ ավելը վերցրեցի, դուրսը ավզում եմ, մելանքուրն էլ եկավ ինձ մի քիչ օգնեց, ուրիշ անգամներ էր եղել, որ ես մաքրություն էի արել, բայց ես անգամ այնպես է սիրտս ուրախացել պայթում էր, այնքան ուրախ էի, ուրախ էի, ստեղից ուրախ գնացի տուն, ճանապարհին այնքան երջանիկ եմ, ինձ մի հատ զգացմունք ինձ պատել, ես գնացել եմ, ասում Տեր ջան, ինչ կլինի, ես այդ գործը անեմ, էլի եղբայրակցությունում, դու ինձ այդ գործը տաս մեր երեցների բերանով, ես մի ժամ շուտ կգնամ, ամեն ինչը կմաքրեմ, կպատրաստեմ, կփայլացնեմ, այնքան որ այնքան երջանիկ եմ, խնդրեցի, խնդրեցի, իրիկուններ խնդրեցի, ու այդպես մի պատկեր տեսա, պատկեր ունեցա, որ ու բացատրվեցի, որ եթե ինչքան էլ լավը լինի նվագախմբի դիրիժորը, եթե երաժիշները ամեն մեկը իրան համար պատրաստած գործիքի վրա չնվագի, մենակ ճզվզոց ա լսվելու, երաժշտություն չի ստացվելու, հիմա ամեն մեր դիրիժորը ինքնա, եթե մենք մեզ, ով ինչ ուզի անի, ամեն մարդ իրա ուզած գործիքի վրա նվագի, մենք երկնային երաժշտությունը չենք լսելու, մենք պիտի իմանանք, որ գործիքը նվագել ա սովորացրել մեզ մեր Տերը, ինքը մեզ պատրաստել ա, ամեն մեկը իր սրտի մեջ ինչ-որ բան գիտի կամ կիմանա, որ մեզանից յուրաքանչյուրը այդ արկեստրի մեջ պիտի նվագի հենց իր գործիքը, եւ ոչ թե ինչ ուզի, ով ինչ ուզի, ոնց ուզի անի, եւ մի քանի օր ինձ բացատրվում ա ընտանիքի աստվածային մոդելը, մեր ընտանիքների համար, մեր եկեղեցու, մեր եղբայրակցության ու մեր երկրի համար։ Ամեն ընտանիք ունի գլխավոր, մեր տան գլխավորը ով ա, եթե ամուսին ունենք, մեր ամուսինն է, եթե ամուսին չունեք, կարող եք տիրոջը հարցնել, գուցե ձեր որդի, այնուամենայնիվ տղամարդը, որովհետև ասում ա կին, քո գլուխը քո ամուսինն ա, այսինքն ամուսինն ա գլխավոր, ինչ ա նշանակում գլխավոր, գլխավոր նշանակում ա մեկը, որը գլուխ ունի, ավետարան ասում ա տղամարդու գլուխը Քրիստոսն ա, դրա համար ինքը գլխավոր ա, իսկ մենք ով ենք, մենք օգնականն ենք այդ գլխավորին, հիմա կանանց դիտարկ ենք, կնոջից Աստված պահանջում ա, ասում ա կին, հնազանդ եղիր քո ամուսնուն, լավ հնազանդ լինեմ, ամուսին սել ասենք թե լավ գլխավոր չի, բա հնազանդ եմ մտնում, ունի 12 տարի ջարդվել ա, ընկնում ենք մեջը, այս գլխավորը չի մտածում, ինչ պիտի անե, պիտի հնազանդ է, ամեն բան, որ մեզ չի տանում մեղքի, մենք պետք է հնազանդենք մեր գլխավորին, հնազանդելը չի բացառում ոչ մի բան, մենք նայում ենք, եթե տղամարդը այս բանը չարեց, ես որտեղից եմ իմանում այդ բաները, սովորացրել ա ինձ Աստված, եւ ես այն օրը, որ իմացա, որ ես պիտի խոսեմ, շատ եմ վախենում խոսելուց, հեշտ չի Աստծո ոչխարներին ուտելիք տալը, դա վտանգավոր բան ա, եթե այդ կերակուրը իր կամքով չլինի, դու կարաս թունավորես այդ ժողովրդին, թե համար գնացի եկեղեցի, դողալով ընկա Աստվածածնի առաջ, ասեցի Աստվածածի, ես կարդացել եմ, որ Մայր Թերեզան ասում ա, եթե կինը վարդապետ լիներ, առաջի վարդապետը տիրամայրը պիտի լիներ, հիմա ես ոնց գնամ ու տենց այդ ժողովրդի առաջ խոսամ, եւ հենց տեղում էլ հասկացա պատասխանը, դու մի վարդապետի, դու վկայի, դու վկայի այն ինչ որ դու սովորել ես, դու վկայի այն ինչ որ Աստված քեզ կյանքով սովորացրել ա, հիմա ավելի հեշտ չի այն ընտանիքներում, որտեղ ասում են, մենք լսում եմ ասում են այն ընտանիքներում, որ դենանք մարդու կնիկ երկուսն էլ հավատացյալ են, հեշտ ա, հեշտ չի, երբեմն
Եթե հեշտ էր, Ադամը չէր լսի Եվային, էլի, բայց լսեց։ Ինչի, որովհետև Եվային ավելի շատ սիրեց, Աստո տվածն ավելի շատ սիրեց, քան Աստո պատվիրանը, դրա համար էլ ընկավ։ Հիմա մենք կնոջ տեսանկյունից որ նայենք, ինչ ուզում է ասի մեր գլխավորը, ուզում է անի, ուզում է չանի, ինչ պիտի անենք մենք, մենք պիտի կատարենք մեր պարտականությունը, այն ինչ որ մեր պարտականությունն է ընտանիքում, եւ համբերությամբ ու սուրբ կյանքով աղոթենք մեր գլխավորի համար։ Եթե ինքը տեսնի, Աստված տեսնի մեր հնազանդությունը մեր գլխավորին, ոչինչ, երկու տարի որ չարել, երրորդ տարին ունիտազը կտեղադրի։ Ես ինչի համար եմ ունիտազ ասում, որովհետև երբ որ այդ պատգամները նոր էի ստացել, մեկ քույրերից մեկը շատ լացեց, ասեց, ունիտազը ջարդվել է, երկու տարի ես չեմ կարողանում սարքել տամ, երկու տղա մարդունը ընկնում ենք անթատ մեջը, ասի, ոչ քույրիկ ջան, դու հնազանդի, բան չկա, ողորմի իրան, գնաց, ասում Աստված հոգին լուսավորի, հնազանդությունը պիտի կիսատ պրած չլինի, ասեմ, հա, դե, հետո, հնազանդելուց առաջ միշտ մենք պետք է աղոթենք, ինչ անեմ Տեր, առանց աղոթքի մեր կյանքը չպիտի լինի, մեր կյանքը պիտի լինի առավոտից աղոթ, միջև իրիկունը, ես էլ եմ եղել անհնազանդ, քույրիկ ջան, հա, դե, նայում ես, հա, ես մի մեխն էլ չեն խփում, դու վերցնում ես խփում հանդիմանվում, դու քո գործը տարա, ինչ գործ ունես իմ գործիս հետ, չէ, մենք միշտ պիտի հիշենք, մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք ու մեր նույնիսկ քրիստոնյա ամուսինները մեղավոր մարդիկ են։ Մայր Թերեզայից եմ էլի ասում, Մայր Թերեզան ասում է, մտնում ենք խոստովանության մեղավոր մեղքերով, մեղքերով մեղավոր, դուրս ենք գալիս խոստովանությունից, առանց մեղքերի մեղավոր, այսինքն մենք միշտ մեղավոր ենք, միշտ մեղքը մեր մեջ է, մեկն է եղել Սուրբ, իրան խաչել են, նա էլ զուտ մարդ չէր մեզ նման, և առանց մեղքի էր։ Ուրեմն մենք մեզնից հասնում է, կնոջից հասնում է, կատարյալ հնազանդություն իրա ընտանիքում, ճիշտ է, երբեմն, այնքան դաժան վիճակներ կարա լինի, ամուսինը հարբեցողա, ամուսինը ծեծողա, էսա, էնա, բայց մենք տիրոջով պտի կանգնենք ու հնազանդենք, ոչինչ, բռնանում է ոչինչ, կրեմ այդ բռնությունը տիրոջը աղաղակելով, մտքիս մեջ, ոչ թե, քույրերից մեկին ասի, գնացել է ամուսին, ասի, քեզ ներում է, բայց իմացի, հա, Աստծո խաթեր եմ ներում, նայել խփել էր, սուսուփուս, սուսուփուս Աստծո հետ, քո կապդ, քույր ջան, պահի Աստծո հետ, կատարյալ հնազանդություն պիտի լինի մեր տան գլխավորին, ինչի, որովհետև ինքն է գլխավորը, գլխավորը ինքն է, Քրիստոսն իրան ասում, այդ նույն մոդելը, և մեր երեխաների առաջ է, կա, պիտի խոնարվենք, երկու անգամ ասեցինք մի բանը, պիտի լրենք, մենք 1200 անգամ ասում ենք ու կարծում ենք, որ այդ 1200-րդ անգամը ասենք, ինքը կատարելու է, եթե երկու անգամից չի կատարում, մենք քրիստոնյաներ ենք, չի կատարելու են, մենք պիտի սպասենք, մինչև, ինչքան սպասեն, այնքան մինչև ինքը իրան Աստծով փոխվի, կամ ինքը գա մեզ խնդրի, կամ Աստված իրան փոխի, մենք չպիտի հա բզենք, հա բզենք, հա ասենք, աղջիկ ջան ասեցի սենց, տղա ջան ասեցին է, ցավոք մենք որ նոր գնում ենք Աստծուն, մեզ թվում է, թե մենք արդեն այնպես էլի, դե քրիստոնյա եմ ես, իրանք չէ, պիտի սրանց սովորացնեմ, դու մի արա, դու ես մի արա, դու են մի արա, դու ես պես դիր, դու են պես դիր, մենք ինչ ենք դառնում, մենք մեղադրյալից, մենք Աստծո առաջ հելա մեղադրյալ ենք, մեր դատն ա քնվում միջև մեր կյանքի վեր, մենք արդեն շուռ ենք գալիս ու դառնում ենք դատավոր, ու սկսում ենք սրանը, մեզ սովորացնողն Աստված ա, մենք մեր բերանները փակ պահենք, մենք ինքնագլուխ խմբեր ենք հավաքում, ինքնագլուխ դառնում ենք ղեկավար, ինքնագլուխ դառնում ենք, վախենանք այդ բաներից, քույրեր ջան, մենք միշտ հիշենք, ես Աստծո մի ոչխարն եմ, այն էլ ամենա, ամենա հետինը, իմ համար եմ ասում, չվիրավորվի, ես գիտեմ, որ ես Աստծո ամենա հետին ոչխարն եմ, ու ես ամենա այս քայլս դնելուս դողում աբոտերս, ասում եմ, չլինի, մանամատ երբ որ, մեր տան մեջ էլ մենք պիտի մտածենք, որ այդ մեր տան անդամները Աստծո արարածներն են նախ և առաջ, ոչ թե մեր սեփականությունը չեն, Աստծո սեփականությունը
ի պահ են տրված մեզ։ Մենք պիտի նրանց հետ որպես Աստուծո արարածների մոտենանք, վախենանք նրանց խոցելուց։ Հիմա ասում են, սիրով ասեցի, ո՞նց սիրով ասեցի, դինացին էսպես շոյեցիր ու ասեցիր, նպատակդ ի՞նչ էր, նպատակդ արդյոք քեզ ենթարկացնելն էր, քեզ հնազանդեցնելն էր, քեզ ժողովրդությունն էր, այնեն սիրալիր խոսք էր, ուզում էիր Աստծո համար մի բան անեիր, տեսեք հլա ինչ եմ ասում էլի, ուզում էիր Աստծո համար մի բան անեիր, եթե քո նպատակդ Աստծո կամքը կատարելը չի, դա աստվածային սերը չի, աստվածային սերը աստվածային բնության սերն է, եթե դու քո եսով ես արել այդ բանը, այնտեղ քո սերն է, քո անկարգ, բնական սերը, մեր բնական սերը դա Աստուծո սերը չի, ինչքան ուզում ա գնանք մեր եղբայրին, պաչենք, շոյենք, գգվենք, քաղցր խոսքեր ասենք, Անուշ ջան, Համով ջան, չգիտեմ ինչ ջան, չգիտեմ ինչ ջան, Աստուծո սերը ուրիշ սեր ա, Աստուծո սերը բնական սերը չի, Աստուծո սերը Աստուծո կամքը կատարելու սերն ա, այն ժամանակա ի հայտ գալիս մեր մեջ, երբ որ մենք մեր ամեն քայլը ուզում ենք կատարենք Աստուծո կամքով։ Ես այսօր առավոտյանը բերեմ կասի, այնքան եմ խնդրել, ասել եմ Տեր ջան, Համլետ եղբորը մեզ տուներ գործի, թող հանկարծ չլինի ես իմ եսով գնամ այնտեղ կանգնեմ, ես մենակը կործանեմ մեր ժողովրդին, ու ես ավելի մեծ դատապարտության առաջ կկանգնեմ, թող ես մենակ այն խոսեմ, ինչ որ դու ես ուզում, այնքան ընդարձակ թեմա է դա, այս 5-6 ուրա անթատ ուղեղիս մեջ ես ու ես գալիս այնպես գնում, այնպես գալիս այնպես գնում, ու ես ասում եմ, Տեր ջան, ես չեմ կարող մի կուր սյուժե գտնել, որ այդ սյուժեով խոսեմ, ու ես տեսա, որ Սկի Աստված չի էլ ուզում այդ կուր սյուժեն, ասում ա, դու հանձնիր ինձ, ես եմ խոսելու, դու չես խոսելու, դու հանձնիր ինձ, և ես հանձնեցի իրան, ասեցի, բան, ու ես եկել եմ ստե անթատ աղոթում եմ, ասում եմ, բան չգիտեմ, Տեր ջան, բան չգիտեմ, պետ չի, որ դու իմանաս, ես գիտեմ, իմ ոչխարիկները, կերակուրը ես եմ տվողը, ու ես գիտեմ, ինչ եմ տալիս, երբեմն ինձ, այսօր այնքան շատ զարմանալի բան կատարվեց, մի հնդիկ տղա կար եկեղեցում, ես գնացել էի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, տենց մի քիչ նստացած, ընկում ա, աղոթում ա, վերակենում, դեռ չէ, ես էլ այտենց հետևը կանգնած եմ, հանկարծ ինձ մի հատ բան առաջացի մոտս, ուզում եմ դրան սենց գրկելու պաչը, մեկ էլ ասի, չէ, Անուշ, դու զգացմունքներով չառաջնորդվես, ասի, Տեր Աստվածը սենց զգացմունք ա եկել իմ մեջ, դու վերացրու, ես զգացմունքներով չպիտի առաջնորդվեմ, ու մեկ էլ անընդհատ ոնց որ ինձ հրում ա, ասում ա, այդ տղային հափուրի, ասում եմ, ոչ չէ, ես ինչ գործ ունեմ, այդ տղայի հետ, էդի ասուցի, մեկ էլ հա, դիմադրեցի, այդ տղան վերկացավ, ուզեց գնա, որ գնալուց եղավ, ես վախեցա, ասեցի, հանկարծ չլի տիրոջ ասածը չկատարե, ասի, տղա ջան, սպասի, կանգնեց չգիտի, հնդկերեն, ասի, ժամը քանիսն ա, ասի, սենց արեց, ես ձեռքը պաչեցի, ինքն էլ այնքան խառնվավ իրար, ձերքս պաչի, ինչ գրկես, ես իմ ինչ, հիմա ասեմ, Տեր ջան, տրանսպորտի մեջ ասում եմ, հիմա այնքան եմ ես ուրախացել, քիչ մնում մեռն եմ ուրախությունից, տրանսպորտի մեջ ասում եմ, Տեր ջան, այդ ինչի տենց արեցի, ասում ա, որ դա ինքը կարիք ուներ դրա, դրա կարիք ուներ, ինքը դրա կարիք ուներ, ինքը սպասում էր դրան, ինքը դրա կարիք, ես իրան բան ասեցի դրանով, ինչ ասեց, ես չգիտեմ, բայց հաստատ ասեց, էլի, հաստատ ասեց, այդ տղան դրա կարիքը ուներ, և եթե մենք չթողնենք, որ տիրոջ հոգին մեր մեջ աշխատի, մենք չենք իմանալու դիմացինի կարիքը, մենք պաչելու ենք ինքը փախնելու է, մենք պաչելու ենք ինքը հրելու է, որովհետև մենակ Տերը գիտի մեր կարիքը, տարիներ առաջ մենք այստեղ քույր ունենք մեծ, ես աղոտքի ժամանակ ծնկել էի, ինձ ասեցի, ինձ ոնց որ ներսիսս ասվեց, այդ կնոջը 400 դրամ կտաս, ասի 500 կտան, վա, ասի հիմերը, այդ ինչ ա, որ ասի, 1000 կտան, մոտս գումար կար, անթատ լսում եմ, 400, ես բանից հետո այդ մարի տատիկն էլ, երևի շատ է հետ գիտեք, եկավ մարի տատիկը մոտս, ասեցի, 400 դա մայցի, ամաչում եմ էլ, իդե որ 400 եմ տարս, բայց դե ասում եմ, լավ դե,
400 տեսել եմ։ Վայ փառք Աստծո, 400 դրամ էի խնդրել, 400 դրամ էի խնդրել։ Հիմա եթե ես 500 դրամ խնդրեի, ինքը չէր հասկանալու, որ դա տերը տվեց, գիտեր անուշն է տվել։ Բայց այդ որ ինքը խնդրել էր այդ 400 դրամը, ես անգիտակցաբար կատարեցի տիրոջը կամք ու իրան հաստատեցի այդ կամքի մեջ, ինչ որ մի կետու։ Մեր տների մեջ, որ սուրբ ապրենք, Աստված մեր տները պետք է խաղացնի, օրհնի, մեր ամուսիներին, մեր թեկուս ունիտազը ջարդող չսարքող ամուսնուն պետք է խելքի բերի, բայց եթե մենք չեն ազատենք ու մեր առաջ քշենք, էդի կնոջ բաժինը, տղամարդու բաժինը, կինքը անհնազանդ է, եկել ասում է, չէ որ չէ, ոտ է դրել ամիզը կոշիկում, ասում է, ես պիտի սենց անեմ, այ մարդ լավելի սկզբից չար ասում, հետո սկսում է համոզել, լավելի այ մարդ է, բոլորս է գիտենք, կինենք, թող երեխան էս դպրոցը գնա, թող էսպես անի, թող էնպես անի, թող էնպես անի, մենք ասում ենք, չէ կամ հա, բայց մենք պիտի ասենք, Աստծու հետ խորհուրդ անենք, որպես տղամարդ, եթե Ադամը շրջվեր ու ասեր, Աստված ջան, ախր ես կնիկը կերավեց պտուղը, ոչ թե ինքը վերցներ ու ուտեր, երբ որ մեր խելքը գալիս է այն աստիճանի, որ մենք սկսում ենք մտածել, որ մեր կինը շատ իմաստուն է, մենք տանուլ ենք տալու, մենք հիշենք, իմաստուն է տիրոջով, ես առանց տիրոջ ոչ մի որոշում չկայացնեմ, կապ չունի կինս ինչ իմաստուն բան կասի, մեկն ասում է, դե ասեց խելքին մոտիկ երևաց, խելոք թված արեցի, ոչ, կարա շատ խելոք թվակ կնոջ ասածը, Սատանան շատ խելոք է, այտենց հիմար չի ինքը, բայց դու Աստծով ստուգի, դու քեզ ապահովի, տղամարդ, եղբայրս, քեզ ապահովի, մի կիներ ես եմ, մենք էլ մանավանդ կանայք շատ սխալն են անում, ինչի, մայրական սերը խանգարում է իրանց, մենք գիտենք, թե մայրական սերը Աստուծա, բայց հեչել Աստուծ չէ, այդ բնական սերը, որը մենակ ասում է, առնեմ, հակցնեմ, սիրուն ասնեմ, բոլորը տեսնեմ, զարմանան, ուղարկեմ լավ դպրոց, անգլերեն սովորի, չգիտեմ ինչ անի, տանեմ ես ինչ մանկապարտեզը, քոլեջին այսքան փող տամ, մարդուցս ոչինչ կհամոզեմ, ձորով ձեռից կառնեմ, թող այդ քոլեջը ավարտի, եւ այլ, եւ այլ, եւ ամենատարբեր ձևերով մենք համոզում ենք, դրա համար տղամարդ, եղբայրներ ջան, անպայման առանց ձեր գլխի հետ խորհուրդ անելու որոշում տան մեջ մի կայացրի, լավ, որոշումը կայացրել եմ, մեկը ինձ հարցրեց մի ջահել, ասես լավ, որոշումը կայացրել եմ, չի կատարում, Աստուն ասա, շուրարի ու ասա, Աստված ջան, անհնազանդ է, ինչ անեմ, ասա ես քեզ երկու անգամ այդ որոշումս ասել եմ, հիմա դու անա ինչ ուզում ես, Աստված իրան կփոխի, Աստված իրան կշրջի, ցույց կտա կյանքով, որ իրա ասածը ճիշտ չէ, մենք այդ բաները չենք գործածում այնտեղ, մեզ համար հեշտ է, ուր ուզեմ ուղարկեմ, ոնց ուզեմ ուղարկեմ, լավ լավ շորեր հագցնեմ, բայց էգուց մեր երեխաները, եւ այսօր արդեն այդ վիճակում ենք, էլի մենք ամբողջ օրը այդ բաները ձեռքին խաղում են, խաղում են, խաղում են, խաղում են, խաղում են, չգիտես ուր են մտնում, ինչ են անում, ինչ չեն անում, որովհետեւ չեն տեսել Աստուծո դասիրակությունը, տեսել իրանց մամայի ու իրանց մեղավոր մամայի պապայի դասիրակությունը, վերջ։ Հիմա այդ մոդելը բերենք եղբայրակցություն, մեր եղբայրակցությունը ունի գլխավոր, Համլետ եղբայրը, այսինքն Աստուծո բոլոր հրամանները, բոլոր որոշումները պետք է իրանով ասնեն, պետք է ինքը կայացնի, ինքը պետք է տեղյակ լինի, ինքը պետք է կայացնի, մեզ դրեք կնոջ դերում, եղբայրներ ջան, դուք էլ ձեզ դրեք այդ դերում, էլի, որովհետև երեց եղբայր գոյություն ունի, ճիշտ է, կա Աստված, բայց ինքը գլխավոր է, եւ այդ գլխավորի գլուխը Աստվածն է, դրա համար մենք եղբայրակցությունը պիտի կիրառենք այդ նույն մոդելը, հլը պատկերացեք, տանը մենք անընդհատ գնում ենք մեր ամուսնուն, ամեն ստից, որ մեր տանը այդպես անում ենք, չէ, ես օրինակ տեսել եմ, էլի, որ անում եմ ամուսնից ասա սուս մնամ, ավելորդ, ավելորդ այնքան ենք մեր գլխավորին խոսում, չէ, որ ինքը մարդ է, եւ իր այդ գլուխը ինչքան ինֆորմացիա կարա տանի, մենք իրան կտրում ենք Աստծո, պետք չի, ձեր ինֆորմացիաները պահեք ձեզ առանց աղոթքի, ոչ մեկին մի ասեք, պահեք, Աստուն ասեք, Աստված թող որոշի այդ ինֆորմացիան ում հասցնի, բայց գլխավորին այդքան նեղել, այդքան ծանրաբեռնել, մեր անձի կամքով ենք անում, մենք երբեք Աստծո կամքը չենք կատարում այդ,
Ես նկատել եմ, հենց այնպես գալի եւ քահանաներին, ես տեսել եմ։ Տերհայր ես եկել եմ, հա դե լավ, հա բոլորն էլ եկել են էլի։ Տերհայր մեր տանը սենց է եղել, տերհայր մեր մեղք են, չէ, մարդիկ են դրան։ Թողեք իրանց գործը անեն, մի խանգարեք իրար, իրար մի խանգարեք եւ այստեղ է։ Բայց դա չի նշանակում, որ համրետ եղբայրը, եթե հիմա տանը, եթե իմ ամուսինը որևէ բան, ես տեսնում եմ, միչև ուր հնազանդեմ, միչև մեղքը։ Լինում է, որ ինքը մեղավոր բան ասում, լինում է, մեղավոր բան ասում, այդ է պիտի կանգնեմ, ասեմ ոչ, ես դա չեմ անում։ Իմ ամուսինս աշխատանքի վայրում վթար պատահեց, մատերը վնասվեց, հիմի այդ աշխատանքի վայրից իրան ասել են, որ հանկարծ չասես, որ ստեղա պատահել, հա, շատ տարիներ առաջ բան եմ ասում, դա չի գնում հիվանդանոց, մի կերպ տարանք, հիմա բժիշկներին ասում է, որ տանն է պատահել, ինչ ա եղել, մատես մտրել է մետր ռեզետկայի, ինչ է դրա մեջ, տոկա տվել։ Ես էլ գնացել եմ, բժիշկ ասել է, պտի ինչ-որ միլիցաներ գան, կնոջդ հարցնեն, գնացել եմ, ասում է, դու կասես, որ տենց ա եղել, ասում եմ, չէ, ասում է, դու կասես, որ տենց ա եղել, ասում եմ, չէ, ասում է, այլևս տուն չմտնես, ասի չեմ մտնի, ասում է, դու գիտես դրա այդքան մարդուն գործից կազատել, ասի ինձ չի հետա կրկրում, ես այդ մարդկանց տերը չեմ, դրա տերը Աստված է, չէ, ասիցի չէ, ասում է, տուն չմտնես այլևս, հիմի գնացել եմ տուն, ասում եմ, Աստված ջան, ես ինչ պիտի անեմ, մտածեցի, եկա այն բանին, ասեցի, մեկա չեմ անի, հենց մտածեցի, չեմ անի, գիշերով մեր դուրը ջարդում են, բացենք, տեսնանք այդ աշխատողներն են, մի փոքր սահմանը է եկել, դու հետ ով ես, որ որոշել ես, ասես, որ մեր մոտ ա եղել, ասում եմ, ես Աստծուց վախենում եմ, ես չեմ ասի, ասում եմ, դու Աստծուն ես, Աստծուն եմ, մենք ենք, փող ենք աշխատում, չգիտեմ ինչ ենք, համ հարուստ մարդիկ ենք, ես եմ, ասեմ, ես չեմ անելու, մեկա, ինչ ուզում եք ասեք, չեմ անելու, ու կանգնեցի իմ խոսքի վրա, բայց մտքիս մեջ էլ մտածում եմ, ասում եմ, միմի ես իմ մարդին ինչ պատասխան պիտի տամ, վերջը ինչ արի, ինչ այն, ասի չեմ ասելու, ես, եթե ինձ հարցնեն, ճիշտն եմ ասելու, բայց Աստված ինձ տնօրինեց, որ ինձ չհարցրեցի, բայց ես արդեն որոշումս կայացրել էի, որ ես անպայման, անպայման պետք է ասեմ, որ այդպես է եղել, հա, ասում է, դու չես խղճում, տեսեք ինչերի վրա են խաղում, դու չես խղճում այդ բան, որ մարդկանց որ պետք է փողից զրկվել, ասում եմ, ես ով եմ, որ խղճամ, իրանք տեր ունեն, թող իրանց տերն իրանց խղճա, Աստված է տերը, ես ով եմ, որ խղճամ կամ չխղճամ, ինձ Աստված է սուտ ասես, ես չեմ ասում, ինձ Աստված է չխապես, ես չեմ խապում, հիմա ուրեմն մեր տանը մենք եթե տեսնում ենք, մեր գլխավորը մեղքի է դրդում մեզ, դե ասենք ոչ, եթե այնպիսի բան անում, որ մեղքի նման չի, բայց իմ մեջ կասկածը բերել, ես դա պտի էր կասկածս անպայման, պտի տանեմ տիրոջը, պտի անտես չանեմ, ես տեսել եմ մարդիկ, որ ասում են, հա դե ինչ անեմ, ինքը մեղք անում, է դու հաշտվում ես մեղքի հետ, եթե դու այլևս ոչ տիրոջն ես ասում, ոչ մի բան, դու արդեն հաշտվում ես մեղքի հետ, դու ասում ես լավ, այլի ձեռնատու է, թող ինքը այդ մեղքը անի, հիմա եկեք այդ մոդելը բերենք ստեղ, էլի ժողովուրդ, մեր գլխավորը համլետ եղբայրն է, բայց դա չի նշանակում, մենք պետք է ենթարկվենք իրան ամեն մի հարցում, եթե մեղք չկա, եթե մեղք չկա, հասարակ բաներ ասում, մենք չենք ենթարկվում, ես արդեն 100 անգամ լսել եմ, որ ասել է ժողովուրդ, որ գալիս եք, եկեք առաջի ենց այրիս նստեք, սենց նստելով գնացեք, հատուկ տեղեր մի ընտրեք, բոլորը գասեն իրանց տեղերում, պինդ նստում են, հասարակ դա ամենահասարակ բանն է, որ պետք կատարենք, եւ մենք չենք կատարում, եթե դա չենք կատարում, դաշնակում այն մեծերը սկի չեն կատարում, հիմի ասմա, լավ, առաջի նստահանը թողնում ենք, որ մարդիկ շատ չգնան, են հեռուներից չգնան, չգան, ստեղից ասեն, կանգնեն, խոսեն, թողեցին, երկրորդից նստեք, էլի, երկրորդից հենց այրից նստեք, ինչի է գնում ամեն մեկը պինդ նստում դեր տեղը, նույնիսկ կանչելուց հետո չեք գալիս, հետո ասում եք հնազանդ, դա է չեղավ հնազանդություն, հեռախոսները փառք տիրոջը, մի կերպ անջատվեցին, բայց մի կերպ չպիտի լինի, մենք պիտի հիշենք, գլխավորը ասելա, որ սենց պիտի լինի,
Ես այն օրը, այդ նույն օրը կարմիր կիրակին գնում էի տուն, մեր առևտուրը ամուսին ստանում, բայց ես մեկ-մեկ մի փոքր բան առնում եմ, էլի։ Տես մտա առնելու, այս վաճառով այդ ՀԴՄ-ի կտրոնը ասես քսեց, ասում եմ, վերցրեք, ասում եմ, նոր մեկը եկել է, ասում եմ, ՀԴՄ-ի կտրոնը տվեք, ասում եմ, պտի բանը լցնենք, բյուջեն։ Ես ասում նայեմ, ասեմ, քույրիկ ջան, այդ մարդն ուզի իր պարտականությունը կատարի, ինչես դու տես նեղվում։ Ասում եմ, թե որ դանով եք բյուջեն լցնելու, ասում եմ, չգիտեմ, կարող է չենք լցնելու, բայց այսօր մեր պետության ղեկավարը մեզ ասում է, այդ բանը արեք, այդ կտրոնը վերցրեք, մենք ինչի չենք վերցնում, մենք ասում ենք, մեկը դրանով չի լցվի, այդ դու ես, դու հնազանդի, դու ղեկավար ես ընտրել, գլխավոր ես ընտրել, այսօր մեր գլխավոր ինքնը, Աստված էլ կտեսնի, որ դու քո երկրի գլխավորին հնազանդում ես, խելամիտ որոշումներ կտա, խելամիտ որոշումներ կկայացնի, բայց դու այսօր չես պահում այդ օրենքը, կանգնելին ասում են, արվամոլությունը, արվամոլությունը կընդունի, դու արվամոլություն մի արա, կանգնի ասա, չէ, ես չեմ անում արվամոլություն, ընենց օրենք կընդունի երկիրը, որը քեզ բղծում է կամ քեզ մեղքի է տանում, կանգնի ասա, ես չեմ անում, բայց եթե հիմա որ մեզանից ցանկացածի, որ առիթ լինի իր այդ շփվելու, մենք ընենց կեղծավորություն ենք անենք, ազնիվ խոսքի մասին, ասենք ընենց լավ է, ընենց լավ, լավ, բայց մեր սրտի մեջը տենց էլ չի, դա սեր չի, դա սուտ սեր է, սերը որ ծնվելա շողոքորթությունից, սերը որ ծնվելա որևէ մեկին դաստիարակելու ցանկությունից, սերը որ ծնվելա որևէ մեկին փրկելու, տեսեք հլա ինչ բան եմ ասում, մեծ գաղափար է, փրկե մեզ ինչին, փրկելու ցանկությունից, որ այդ բոլոր սերերը դրանք մեր էությունից, մեր բնությունից եկող սերերն են, Աստուծո սերը ինչա, շողոքորթ չի, գորոշ չի, չի մեծամտանում, չի ծրմռվում, չի… Եվ մեր եղբայրակցությունում էլ, եթե տեսնում եք, Համլետ եղբայրը մի բանը սխալ ասում, կամ սխալ անում, մի շողոքորթ եք, դուք բայց մի էլ բամբաս եք, ցավոք սրտի գնում եք, սաղին պատմում եք, բացի Աստուծո, Աստուն ասում եք, մենք բոլորս մարդիկ ենք, թեկուզ կաթողիկոս ինքը, ինչի համար են դուս եկեք կաթողիկոս, աղոթ եք, ինքը գլխավորն է եկեղեցու գլխավորն է, ոչ մեկի մի ասեք, փակեք ձեր բերանները, դուք երեցի դեմ ինչ եք խոսում, Աստված թույլ է տալիս իր գեներալին դուք դատեք կամ քննադատեք, սովորական մարդուն չի թողում քննադատեք, փակեք ձեր բերանները ու մենակ խոսեք, հասում, ասում եք Աստված ջան, մեր ղեկավարը սենց բան է թույլ տվել, մենք ճիշտ ասած, եթե չես իմանում դա մեղքա թե չէ, դու պետք է ասես, ես չգիտեմ, գուցե ես եմ սխալ ընկալում, գուցե մենք բոլոր սխալական մարդիկ ենք, բայց եթե Աստված քեզ տանի օգնելու, գնա օգնում, ոչինչ, ի՞նչ անենք, ի՞նչ անենք, որ դա երեցա, դու էլ մի հասարակ մարդ ես, ի՞նչ անենք, հասարակ հավատացյալ ես, երկուսս էլ հավատացյալ եք, էլի, դասարանում, որ ավակ են ընտրում, կարող է այդ դասարանի երեխեքը դառնում են դրա սեփականությունը, չէ, բայց հարգանքը, պատիվը երեցի, քո մաքուր սերը, ոչ թե այդ սուտի մուտի սերերը, հա, վայ, ես ով եկավ, դե եթե մեկին ասում ենք, ես ով եկավ, բոլորին պտի տենց ասենք, ես օրինակ նկատել, մի անգամ ստեղ եմ երկու եղբայր եկան, այն մեկը եկավ, որ ստեն ստի, այն մյուսն ասես է, մի գնա տե դա դրաս թայֆենա, ես մի քիչ այդ եղ սրտիս մեջ այդ եղբորս վրա նեղացա, ասեցի, խի ասես թայֆա, բայց հետո երբ որ ես ուշադիր եղա, տեսա, որ մենք լավ էլ արդ ենք տալիս, լավ էլ թայֆա ենք, հանճարեղները իրար հետ, մեր կարծիքով հանճարեղները, դմբոները իրար հետ, տկարները իրար հետ, երկիշները, սա ինչ հանշանակում, մենք ում ենք սիրում Քրիստոսին, ես անձամ ոչ մեկի չեմ սիրում, ես ձեր մեջի Քրիստոսին եմ սիրում, ազնիվ խոսք եմ ասում, ես սիրում եմ ձեր միջի Քրիստոսին, եթե սիրում եմ ձեր միջի Քրիստոսին, դա նշանակում է, որ բոլորիդ հավասար եմ սիրում, ես մենակ Քրիստոսին եմ սիրում, ինչ անշանակում, եկա, տեսա, այս քույրը նստած են, հատ ու գնում ես մեկին, ու, սենց խեղճ ածած նստել ա նայմը, գայթակղություն եմ դարում, դա ինչ անշանակում, կամ գալիս եմ սրան, դու ոնց ես, մյուսները ոչինչ էլի,
Մանավանդ հատկապես նրանց եմ ասում, որոնց մասին ինչ-որ մի փոքր կարծիք կա, ենթադրենք Վարդանը Քարոզի, չա, բոլոր ուզում են, որ Վարդանը իրանց էլ համբուրած լինի, Վարդանը պետք է շատ զգուշ լինի, որովհետև այն խեղճի Քրիստոսին նեղացնելու է, իր կարծած խեղճին է, մեր մեջ խեղճ չկա, եթե մենք ապրենք Քրիստոսի կյանքը, մեր մեջ խեղճ չկա, ասեղ ես, ասեղ եղի, ասեղի դերը լավ կատարի, դանակ ես, դանակ եղի, դանակի դերը լավ կատարի, եթե դու ասեղի դերը լավ ես կատարում, ես էլ չգիտեմ ինչ եմ, էլի, չայնիկ եմ, բայց շատ, վատ եմ կատարում, դու հազար անգամ ինձանից լավն ես, շատ էլ, որ ես հա չայնիկ եմ, շատ է, որ ես իմ աստեղ կանգնել եմ ու ճառ եմ ասում, եթե դու քո փոքրիկ հալով, քեզ տված այնքան, որ դու փրկությունը ունենալու ես, երկու կին են եկել էստեղ, այդ մեր հավատացյալներից երկուսին բռնացրել են, խոսացրել են, եսի միջին, վերջը, դրանք էլ ասել են, դե մենք չգիտենք, էն ա ինքը գա սա, ինձ կանչեցին, ասում են, սա ինչ տեղը, ասում եմ, առաքելական եկեղեցասիրած եղբայրակցությունը, հա, մի քիչ հարցնեմ, բան են, ասում են, բան նայ, մենք այս տկար մկար մարդիկ են գալի, հա, ասինք ինչ անենք, տկարները չէ պտի փրկվեն, ասում են, բա ո՞նց կփրկվեն, տերն ա փրկողը, ես չեմ փրկողը, եթե իրան տկար ա ստեղծել, բայց ստեղծել ա, ուրեմն իրան փրկության շանս ունի ինքը, ո՞նց ուզում ա թո փրկի, իրան այսքան ա տալու, այդքանը իրան հերիք ա փրկության համար, քեզ այսքան ա տալու, քեզ այդքանն էլ այդքանն ա պետք փրկության համար, մենք չնստենք տենց, և դա նախանձ ա առաջացնում մեր մեջ, այդ բաներին նայելով մենք սկսում ենք իրար նախանձել, խի անա ասենց, ես նենց չեմ, ես էլ ինձ ցուցադրեմ, ես մի ցուցադրի, լուր մնա տիրոջը մեջ, լուր մնա տիրոջը մեջ, գալիս ես էստեղ լուր նստի մենակ աղոտ կարա, քեզ կասեն արի խոսի կամ տերը քեզ կհրի դրան, կամ դու ինչ-որ բան կիմանաս համլետ եղբորը կասես, համլետ եղբայր կասի արի ասա, արի ասա, չէ գնա քո տունը, տերը միշտ քեզ է տա, փողոցում լինես, տանը լինես, մեր փրկությունը կախված չի, ոչ եկեղեցու կաթողիկոսից անգամ կախված չի, ոչ քահանաներից, ոչ երեցներից, ոչ կազմակերպություններից, մեր փրկությունը Քրիստոսն ա, եթե ես Քրիստոսի ներս եմ առնում, ես փրկություն ունեմ, չէ, չէ, Քրիստոս մկրտությամբ գալիս ա մեր մեջ, իր բնությունը հայտնվում ա մեր մեջ, մենք չենք թողում այդ բնությունը ապրի, ես հիշում եմ, որ ես ապաշխարեցի մի քանի տարի, այնքան լավ էր, այնքան լավ էր, չեմ կարող ասեմ, ամեն ինչով լավ էր, հետո կամած կամած սկսեց նորից գնացի իմ հին բնությանը, ի՞նչ ա դանշանակ, մենք այդ երկու բնությունը մեր մեջ են ու մշտական կռվի մեջ, մշտական կռվի մեջ, մեր դերը էն ա, որ մենք հետևենք, որ հանկարծ մեր բնությունը Քրիստոսի բնությանը չխեղճացնի կամ չսպանի առավել ևս, այլ թողնենք իր բնությունը մեծանա, մերը պակասի միջև մեռնի, եւ երբեք ես այդ խոսքին համաձայն չեմ, թողներ են ինձ իմ երեց եղբայրները, որ ասում են, ստեղից մենակ Աստուծո խոսքն ա հնչում, ճիշտ չի, ստեղից միայն Աստուծո խոսքը չի հնչում, մարդը կարա իր բնության մեջ արդեն եսին տեղ տված լինի եւ իր եսից լավ էլ խոսա, մենք պետք է նկատեցի, որ եսից ա, ահա դքանեմ, ասեմ Աստված ջան, ու երբ ենք մեկ դա նկատում, երբ որ այնքան ենք տեղ տալիս Քրիստոսի բնությանը, որ ինքը հա ներփասվում ա մեր զգայարանները, ներփասվում ա մեր սրտի շոշափելիքները, մենք անկախ մեզանից զգում ենք, ոնց որ մի սխալ բառը կախվում ա ուղեղիդ մեջ, այլ ուղեղիցը դուր չի գալի, բայց դժվար էնա դու մի բան անում ես քո խելքով, սկսում ա շարանը, կամաց, Քրիստոսի բնությունը հետաքաշվում, դու սկսում ես դադարում ես լսել հանդիմանությունը, դադարում ես այդ քո զգայունությունը կամաց պակասում ա, ու դու կարծում ես, թե դու ես որ կաս, դու գնում ես եկեղեցի, դու գիտես ինչ լավություններ ես անում, ողորմություններ ես բաժանում, չգիտես, այտենց որ լինի, այդ աշխարհի բոլոր կրոններն էլ անում են, մեզանից լավ են անում, հետո այդ հնդկական ֆիլմերը բոլորը դերերի նայում են, չեք տես, էլ ինչեր են անում, ողորմություններ, մենք այտենց բան խալատ են կարևոր անենք, բայց իմաստ չունի, կարևորը Քրիստոսի բնությունն ա, թույլ տուր Քրիստոսի բնությունը, Քրիստոսի բնությամբ արված մի լուման մեծ բանատիրոջ համար, առանց Քրիստոսի, ես նի կողբացին ասում ավելի լավ ա լինես անշարժ մեղու,
քան ճտպտան պիցակ։ Մեր եսը պիցակը։ Մենք այդ եսով նետվում ենք փրկելու, նետվում ենք քարոզելու, նետվում ենք հոգիներ ազատելու ու խայթում ենք։ Ու ուզում ենք ուղղակի խայթում ենք, հետո հետ ենք դառնում ասում ենք, «Քո համար ասեցի, դու գիտես»։ Դե ես հանդիմանեցի, քո համար ասեցի, բայց երբ որ Քրիստոսն է հանդիմանը, չէ՞։ Քրիստոսը նախ շոյում է։ Ոչ թե դրսից չի շոյում, այլ ներսից։ Եթե մենք այդ հանդիմանողը չի էլ ընդունում, հետո ընդունում է մեկը։ Ես այն օրս թե էլի այդ կիրակին էր։ Լևոնի այն թմբլիկ աղջիկը նստած էր կողքս, մենք այդ սուրբ-սուրբը երգեցինք, ես այնքան ուրախ էի այդ ավելելու համար, տրամադրություն շատ բարձր ու ոգևորությամբ գործեցի։ Շատ վատ բան է ոգևորությամբ գործելը կամ ուսահատությամբ գործելը։ Գրկեցի այդ երեխային թուշիկները, սենց պոնչո, սպիտակ, պաչիկ, այցի ասի, պոնչո ջան։ Հետո գնացի տուն, մտածում եմ, այդ տարիքի երեխան պոնչոից կվիրավորվի։ Ու ես որոշել եմ, հենց գա պտի ներողություն խնդրեմ, ասեմ բալես, ես տատիկ եմ էլի սիրելուց արեցի, բայց քո տարիքում այդպես չեն հասկանում, դու ինձ ների, մենք չենք ուզում, դա ի՞նչ ա որ։ Ոչ, երեխան էլ պտի սովորի, որ ներողություն պտի խնդրի։ Մենք գանք կարգապահության, մենք ավելորդ տեղը չխոսենք, մեկս մեկին խրատ չտանք, խրատ տալուց վախեցեք, խրատ տալը շատ վատ բան է, խրատ լսող եղեք, ոչ թե խրատ տվող, անթա դաստիրակելը, անթա սովորացնելը, է դու ես մի ոչխարի, դու ես էլի գնա տիրոջը հետևից, որ կասի այդ կողքինից շալակի, կշալակես, բայց դու առանց ասելու, որ շալակես, չես կարալու տանես, նրա ծանրության տակ ընկնելու ես, ես արել եմ առանց ասելու շալակել եմ, պետ չի, դու քեզ համար արի լսի Քրիստոսին գնա, աղոթի, աստվածաշունչ կարդա, և ամեն ինչ արա քո տանդ մեջ ծառա լինելու համար, ծառա, դու միշտ իշի դու քո տանդ ղեկավար չես, դու ծառա ես քո տանդ ղեկավարը քո ամուսին տակ, իմ ամուսինը սսում է այդ մարդուն նայմա ու ասում է, «Վայ, լավ չի անում», ասում եմ, «Հոպ, ամուսնյակ ջան, դու ես տան թագավորն ես, դու ես թագավորի էլի, երկիրը թողնա իրա»։ Հիմա այդ մարդը երկրում էլ այդպես պիտի լինենք, մենք պիտի լինենք կարգապա, օրինապա հավատացյալներ, հավատացյալներով տեղ են գնում, վազում են, փողոցնած են, ես գնում եմ, ասում ուր ես գնում, ասում գնում եմ անցումով գամ, ասում այ մարդ արի է քուրջոն, մեզ բան չի պատահի, ասեմ հենց մեզ ա պատահելը, մեզ Աստված կանչել ա անկարգության, մեզ Աստված կանչել ա, որ մենք երկրի օրենքները խախտենք, որ մենք աղբի վարձը չմուծենք, որ մենք համատիրության վարձը, այս մյուս վարձը, այս մյուս վարձը չմուծենք, ասում ենք, ոչ մեկ չի մուծում, այդ չի մուծում, դու պտի մուծես, ով ինչ ուզում ա անի, ուզում ա փողոցը խախտելով անցնի, ինչ ուզում անի, դու պտի անես, քո տանդ մեջ, թողիանք մեղք անեն, դու մի արա, դու սուրբ ապրի ու աղոթի իրանց համար, բայց երբեք մի հաշտվի մեղքի հետ, նույնը էստեղ, գալիս ենք իրար մեղքեր տեսնում, դուրս գալիս իրարից բամբասելով գնում, էդ եղավ ինչ, տեսար մեղարի, նախ մի փնտրի ոչ մեկի մեղքը, ոչ մեկի մեղքը թող քեզ չհետաքրքրի, երբ որ դու մտնում ես եղբայրակցություն կամ եկեղեցի, առաջի աղոթքդ պիտի լինի, Տեր իմ աչքերս փակիր, Տեր իմ ականջներս փակիր, որ ես ոչ մեկին չտեսնեմ և ոչ մեկին չլսեմ, այլ միայն քեզ տեսնեմ ու քեզ լսեմ, իմ միտքս փակի, որ մենակ քո վրա մտածեմ, բայց եթե հանկարծ այնպես է պատահում, որ դու տեսնում ես ակամայից, մեղարի այդ մարդու փոխարեն, դա քո մարմինն է, քո ձեռքն է, քո ոտքն է, քո ականջն է, եթե այդ ականջդ մեղանչել է, դու էլ ես մեղանչել, մեղարի ողորմություն խնդրի, մենակ ես ձևով մենք կարանք Քրիստոսին ներս առնենք, մենք Քրիստոսին դուրս ենք արել մեր սրտերից, մեր կյանքերից, մեր ընտանիքներից, մենացել է, մենակ պաշտամունքը, գնում ենք շրթունքներով պաշտում գալի, շրթունքներով պաշտում գալի, ոչ ունենք Քրիստոսի բնությունը, ոչ էլ մեզ հանդիմանի ուղիշ տքի, մենք պիտի սկսենք, ես ամենի համար նախ և առաջ շնորհակալ եմ Տիրոջը, մենք հեչ սրան ես ողորմությանը արժանի չէինք, մանավանդ ես, ու միշտ հիշի, քուրս, ինչքան էլ մենք մեծանանք, ինչքան էլ մեզ բարձրացնի, ինչքան էլ ժողովուրդը մեզ հարգի, ինչքան էլ մեր անունին հատուկ ձևով վերաբերվեն, մենք ամենահետին ենք, մենք ոչ մի բան ենք, առանց Քրիստոսի մենք աղբ ենք, մեզանից ամենամեծը,
ամենամեծը։ Մեր եկեղեցու գլխավորը առանց Քրիստոսի ոչ մի բան է, եթե նրա որոշումները առանց Քրիստոսի մենք ոչ մի դրախտ էլ չենք գնալու, ուզում է հազար հատ, միլիոն հատ պատարական ենք, այդ պատարակը գործելու է ի հակառակ մեզ, մեր կործանման համար ոչ թե, որովհետև ասում է անարժանաբար, եթե ճաշակում եք, դուք դատապարտության եք արժանանում, ոչ թե փրկության։ Իստում այսքանը երիկ այլի, ինչ որ ինձ այնց եմ ասել, թող Աստված մոռացնի, ջնջի բոլորսը, ինչ որ Աստված ասել, ինքն էլ թող ձեր կյանքերում հաստատի, որ նվեք բոլորը տանում։